Շնորհակալություն, ես հիմա զրուցելու եմ Հոյդա Հայդատի եւ քաղաքական հարցերի գրասենյակի պատասխանատու Կիրո Մանոյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Մանոյան։ Այսօր դեռ Երևանից եւ այսօր ամբողջ օրը մամուլում ակտիվորեն շրջանառվում եւ լուսաբանվում էր Թուրքիայի վարչապետ Ռեջեփ Թայիպ Էրդողանի ուղերձ հայտարարությունը ապրիլ 24-ին ընդառաջ։ Պարզ է, որ նման դեպքերում կարևոր է ոչ միայն այն, թե ինչ է գրված, այլ նաեւ այն, թե ինչ կա տողատակերում։ Այս առումով ինչ ունենք երկու հարցությունների մեջ։ Այն, ինչ տողադագերում գրված կարելի է կարդալ, ավելի կարևոր է մեր համար, բայց պիտի ընդունել, որ Էրդողանի այդ ուղերձը միջազգային հանրության մոտ ընդհանուր առմամբ, այսպես ասած, ինչ-որ դրական դրամատություն և ակնկալիք է ստեղծած, որ կարող է սա ինչ-որ բանի սկիզբ լինել, այդ մասին արտահայտվեց նաև Միացյալ Նահանգների Պետքարտուղարության և Միացյալ Նահանգների և Եվրոպա արդեն բայց իրականում ինչ է ասել Էրդողան, Էրդողանը ցավակցում է ապրիլի 24-ի դեպքերի առիթով հայերին, բայց ոչ միայն հայերին, նաև թուրքերին, արաբներին, քրդերին և ուրիշ ազգերի, ովքեր այդ ժամանակաշրջանին իր ասելով ունեցել են զոհեր, ունեցել են ցավեր և ինքը օգտագործում է երկու եզրույթներ, որոնք առաջին անգամ չէ, որ օգտագործվում են, բայց առաջին անգամն է, որ ինքն է օգտագործում։ Մեկը այն, որ հասարակացավ, մյուսը արտար հիշողություն։ Այս երկուսն էլ նախապես օգտագործված եզրույթներ են իրենց շրջապատի մտավորականների կողմից, Յավուզ Բայդար եւ այլն, օրինակ, արդեն մի քանի տարի է կարելի ասել, որ խոսում են արտար հիշողության մասին, հասարակացավի մասին, Դավուդոգլուն Տեգդեմբերին, որ եկել էր Երևան, օդանավի մեջ մոտավորապես նույն բանն էր ասել։ Իրենք այդ ասելով ի նկատի ունեն այն, ինչ որ իրականում ասում է Էրդողանը, որ ոչ թե միայն հայեր են մերել, այլ նաև ուրիշներ, և կարծեք դա եղել է ինչ որ բնության աղետի հետևանքով և այլն, և ողջունելին ճակերտյալ այն է, որ Էրդողանը, լինելով դշնամի պետություն, պետության ղեկավար, նաև ցավակցում է խեղճ հայերին, որոնք այդ աղետի ժամանակ մերել են։ Սա, ասեցի, միջազգային հանրային գարձիքի համար ինչ-որ դրական բան է, դպավորություն է թողնում, բայց մեր համար շատ պարզ է, հայերիս համար շատ պարզ է, որ սա նույն ժխտողական քաղաքականության շարունակությունն է։ Մեր համոզված եմ, որ 2015-ին ընդառաջ և 2015-ին նման մի քանի հնարքներով դագավին հանդես կգան Թուրքիայի իշխանությունները, և մենք պետք է որ համարժեք պատասխան տանք, ինչը առ այսօր իրականում չի եղել, բացի նախկա աշխատակազմի ղեկավարի հայտարարությունից միջազգային մեկ լրատվամիջոցի, որ մեզ յամանորդյուն չկա սրա մեջ, սա նույն ժխտողական քաղաքականությունն է, զոհը և ոչնակորձը նույն մակարդակի վրա դնելու իրենց մոտեցումը։ Դուք միանգամից մի քանի հարցերի անդրադարձակ և ուղերձ հայտարարությանը և միջազգային հանրության արձագանքին և հայկական արձագանքին, ասում եք համարժեք, արձագանք չկա, Հայաստանի կողմից ինչ պիտի լիներ կոնկրետ, որ ասեք։ Ես կարծում եմ, որ օրինակի համար մեր նախկայի ուղերձը 3 շտաբ մի քիչ շուտ հրավարակեցին, սովորաբար ապրիլի 24-ին են հրավարակում, շուտ հրավարակեցին, որպեսզի այնպես չլինի, որ 24-ին հրավարակում են, բայց չեն անդրադառնում Էրդողանի ասածին, էլ Էրդողանի ասածին ուղղակի արձագանք չկար։ Ես կարծում եմ, շատ հստակ պետք է Հայաստանը ասի, որ սա ժխտողական քաղաքականության շարունակությունն է, սրա մեջ ոչինչ կա դրական Հայաստանի հետ, ընդհանրապես հայության հետ, բացի դերևս Թուրքիայի հայության համար ինչ-որ դրական բան կարելի է տեսնել, բայց դա արդեն յուրահատուկ երևույթ է, բադանդի կարգավիճակով ապրող մարդկանց համար դա կարող է շունչ լինի, սենց որ իրենց պատանդ պահողը ինչ-որ ցարճապով ցավակցում է, բայց մնացած հարցերի լուծման իմաստով ոչ մի տեղ ոչինչ չկա։ Այսինքն շատ հստակ պետք է օրինակի համար Հայաստանը Միացյալ Նահանգների արտգործնախարարի խոսնակի ասածի նման ասողներին ասի, որ չէ, սա չի կարող ինչ-որ բանի սկիզբ լինել, հաշտության, իրականության, ճշմարտության եւ այլն։ Աննախընթաց է, աննախընթաց է, ես պիտի ասեի, բայց սրա մեջ որևէ դրական բան չկա, որ այսքան տարիների մեջ առաջին անգամ Թուրքիայի վարչապետը, այսինքն հարաբերությունները այնքան վատ են, որ մազաչափ նույնիսկ ինչ որ դրական թվացող բան, եթե մենք պիտի ողջունենք որպես դրական, արդեն մենք զիջած եղանք ամեն ինչ առանց ոչինչ ստանալու։ Դրա համար Թուրքիան ճիշտ է դառնում, Թուրքիան այնքան է ամեն ինչ վատացնում, այնքան է ամեն ինչ իջացնում
աստիճանը ցածացնում, որ ցանկացած մազաչափ ինչ որ բան փորձում է ցախել, որ իբր ինչ որ դրական բան էր, բայց չկա սրան մեջ դրական բան։ Հաստատերը ավելի շատ մենք էինք, թե միջազգային հանրությունը։ Ես կարծում եմ ավելի շատ միջազգային հանրությունը, ինչ որ դեղ Թուրքիայի հայ համայնքը, պիտի ընդունենք, որ Թուրքիայի հայ համայնքը այս իշխանության հատկապես վերջին տարիներին ինչ-թե զորավիկ կանքները հավաքապար արնվազն, կարող են առանցին հատվածներ տարբեր ուսակցությունների աջակցեն, բայց ընդհանուր առմամբ Թուրքիայի հայ համայնքը աջակցել է այս ուսակցությանը, դրական է համարում այս ուսակցության վերաբերմունքը փոքրամասնությունների նկատմամբ, և ինչ որտեղ ցույց տալ, որ իբր գործընթաց կա Հայաստանի հետ, հայության հետ, և այն հայտարարությունը, որ Թուրքիայի հետ գործնախարարը կատարեց, որ Հայաստանից եւս Թուրքիից ինչ նայած ինչ արձագանքներ գրեն, իրենց կողմից ստայնը գրինեն հաջորդ քայլերը, դա արդեն պարզ է, որ սա Թուրքիայի կողմից ստանցնած բարդավորություններից խուսափում է, խոսք արձանագրությունների մասին է, ոչ թե արձանագրությունները լավ բան են, բայց Թուրքիան անդեսում է դա, վարչապետը իր այդ հայտարարությունից հետո էլի ասեց, որ մենք ցանկանում ենք լավ հարաբերություններ, բայց մինչև Ղարաբաղի հարցը չլուծվի ոչինչ չենք կարող անել, ուրեմն ի՞նչ են այս բոլորը։ Շատ կարծում եմ մենք ազգովի, ասին և պետություն, և հասարակություն Հայաստանի քաղաքական ուժերը Սփյուռքում գազմագերբություններ պետք է շատ հստակ ասենք, որ սա ոչինչ է մեր համար։ Արձանագրությունների ճակատագիրը լինի, վերջը ինչ պիտի լինի։ Այս ընթացքով, որ շարունակվի, կարծում եմ էր ավելի ներգացության պիտի մատնարի Հայաստանը, որովհետև պատկերացրեք, վաղ առավոտ Հայաստանը ասի, որ ստորակտիները հետ եմ անում, մինչդեռ առջիոր կարող էր ասել, շատ հանգիստ ձևով։ Հիմա չի կարող ասել։ Հիմա կարող է ասել, բայց էլի ընկալումը կարող է դժվար լինի։ Հա, այսինքն միջազգային հանրությունն ասում է, Թուրքիան ցավակցում է, այնտեղ նույնիսկ ակնարկներ կա, որ չի կարող խոչընդոտ հանդիսանալ լավ հարաբերություններին եւ այլն եւ այլն, հա։ Եվ հիմա Հայաստանը հանգած, որպես պատասխան, ստորակտյունը հետ վերցնի։ Դա չի նշանում, պետք չէ վերցնի, բայց ինչքան ուշացնի Հայաստանը ստորակտյունը հետ կանչել, նման դժվարին գործությունների առջև է գտնվել։ Մենք անպատրաստ ենք նման, այսինքն իրավիճակ փոխվեց սրանով։ Չէ, իրավիճակ չէ փոխվել, սա ի վերջո նաև կարոշական պայքար է։ Լավ, իրավիճակ չասեմ, վերաբերմունք միջազգային հանրության եւ այլն։ Կարոշական պայքար է ի վերջո, կարոշական պայքարում ես գասեի մեղմ ասած Թուրքիա 1, Հայաստան 0։ Հա։ Իսկ Թուրքիան հիմա կարելի է համարել սա ինչ-որ սկիզբ մինչև հաջորդ տարի ապրիլ 24-ը եւ որոշակի ինչ-որ ծրագրի գործողությունների։ Ես կարծում եմ, որ մինչև հաջորդ տարի դեռ մի քանի նման հնարքներ մենք կտեսնենք, հաջորդ տարի էլ կտեսնենք Թուրքիայի կողմից, այնքան ժամանակ, որ մենք այդ հնարավորությունը տալիս ենք Թուրքիային։ Շատ լավ, մի քանի օր առաջ Հայաստանի Միացյալ Նահանգների դեսպանը հայտարարեց, թե այս տարի Միացյալ Նահանգների նախագահի ուղերձը ապրիլ 24-ին շատ խիստ է լինելու, ուղերձը արդեն կա, դուք ինչ կարծիք ունեք, ինչ որ խիստ բան տեսակ այդտեղ։ Չէ, այդ ժամանակ էլ, այսինքն երկու օր առաջ էլ ասել էինք, որ միակ այսպեսած խիստ կամ ուժեղը կլինի այն, եթե ինքը ցեղասպանություն բառը հստակ արդասանի այն, ինչի մասին ակնարկում է էլի իր խոսքում, բայց չի ասում։ Ես չեմ բացառում, որ Միացյալ Նահանգների թե Հայաստանում թե Սպանի այդ հայտարարությունը ինչ որտեղ նաև հավելյալ ճնշում էր Թուրքիայի վրա, որովհետեւ այս քայլը հիմա կատարի, որովհետեւ իրականում Օբաման խուսափելու հնարավորություն ունենա նման բան ասելուց, եւ Օբամայի ասածի գլխավոր նաև թերությունը այն է, որ սրանից առաջ ասել են, որ կոնե պետությունը գազմագերվել էր եւ այլն, հիմա այս տարի ամեն ինչի մասին խոսում է, բայց չի ասում, կարծեք թե էլի տենց այլ մոլորակայիններ են եկեր արել, ինչ որ արել են, այսինքն ոչ պատասխանատու գա, ոչ մեղավոր գա, եւ այս ցեւի բահվածքը պարզապես խրախուսում է Թուրքիային։ Թուրքիան պատրաստ էր մինչեւ 2015-ի ապրիլ 24-ը հակազդելու ճնշումներին։ Չէ, տեսեք, սա Թուրքիայի քաղաքականության մեջ հիմնական փոփոխություն չի բերում, բայց բերում է ասելու ցեւի մեջ փոփոխություն, այսինքն Թուրքիան ոչ թե ասում է, որ չէ, ցեղասպանություն չի եղել, բայց դա է իրականում ասում, այսինքն իրենց մոդեցումը հիմնական, իրենց գեցվածքը չի փոխվել ճգնողական քաղաքականություն, բայց այդ արդասանելու մեջ ցեւի մեջ փոփոխություն կա, եւ դա կարող է որոշ լսարանի համար հաջելի թվ։ Հայ-թուրքական հարաբերությունների արձանագրությունների այս դիվանագիտության հարցում ոչի արշավները այն ժամանակ ինչ ազդեցություն ունեցան։ Ես կարծում եմ հատկանշական էր այն ժամանակ ոչի արշավները եւ այստեղ
հայրենիքում եւ Սփյուռքում, որովհետեւ նախ ցույց տվեց, որ այն բաժանումը, որ Թուրքիան էր փորձում ցույց տալ, որ իբր Հայաստանը մի կերպ ամտածում Սփյուռքում մի կերպ, այդպես չէր, այլ Հայաստանում եւ Սփյուռքում գային եւ կան մարդիկ, ովքեր իսկապես համոզված են, որ իսկապես առանց նախապայմանի պետք է, այսինքն Թուրքիայի կողմից առանց նախապայմանի հարաբերություններ պետք է հաստատել, իսկ այդ հատկապես կայսկասեի օգտեմբերի 9-ի երթը բավական մեծ ազդեցություն կարծում եմ գործեց նաև նախագահի վրա, այսպես ասած վերջի աղբի վերներ իր Սփյուռքյան այցելություններից հետո, եւ մենք ունեցանք այն, ինչ ունեցանք, այսինքն նախագահի ուղերձը Հայաստանի ժողովրդին եւ համայն հայության ուղված ամսի 10-ի առավոտյան, որտեղ որոշ հստակեցումներ կան, որոնք երանիտե հստակեցումներ չլինեին, այլ ուղղակի լինեին արձանագրությունների մեջ, արդեն հաց չէին ունենում։ Շատ լավ, շնորհակալ եմ զրույցի համար։ Ես զրուցում էի Հոյդա Հայդատիև քաղաքական հարցերի գրասենյակի պատասխանատու Կիրո Մանոյանի հետ, խոսքը փոխանցում եմ Էդգարին։ Էդգար, խոսքը քեզ։